Ունգրաբարոյական ճնշում գործընկերական ճնշում գործընկերական ճնշում գործընկերական ճնշում գործընկերական ճնշում գործընկերական որտեղ կան հստակ ընդհանրակարգեր, թե ինչպես կարող են գնալ արտահայտ ընտրությունների։ Եթե մենք ամսի 8-ին, իզես գրեթե համոզված են, որ ամսի 8-ին կունենանք վարչապետ, լավ է, վատ է, ժամանակը ֆիքս կտա։ Ունենում ենք վարչապետ, բնականաբար արդեն չեն կարող գնալ արտահայտ ընտրությունների։ Եթե վարչապետը բերում է կառավարության ծրագիր, եւ այդ կառավարության ծրագիրը դիտանում է օժանդակություն, բնականաբար այդ փուլում է չեն գնում արտահայտ ընտրությունների։ Արտահայտությունները մանավանդ իրենք օրակարգ են բերում ընտրական օրենսգիր։ Ընտրական օրենսգիրը դա ոտքի վրա փոփոխության օրենսգիր չի։ Պետք է նստել քննարկել։ Ավելին, ընտրական օրենսգիրը դա համաձայնական օրենք է, որը պահանջում է 3/5-րդի ձայների ապահովում։ Այնպես չի, որ վարչապետը փոխվեց, քաղաքական ուժերը փոխվեցին կառավարությունում, ունենց ով ոնց ասեք, այնպես էլ լինի ձեբատներ։ Այսինքն դուք դեմ եք, որ ռեյտինգայինը վերանա ընտրական օրենս գրքում լրջագույն փոփոխություններ տեղի ունենա։ Ամեն ինչը պետք է իրականացնենք ըստ ժամանակացույցի եւ ըստ դեբատների։ Ռեյտինգայինի հետ կապված մնում եմ իմ տեսակետին։ Բոլոր քննարկումների եւ քննարկումների ժամանակ պաշտպանելու եմ իմ տեսակետը, որ ռեյտինգայինը խոչեդոտ չէ, առավել եւս, երբ որ մարդիկ ասում են, որ մենք ունենք մեզ լեգիտիմություն, որևէ խնդիր չունենք, ես գտնում եմ, որ ռեյտինգայինը դա ոչ թե խոչընդոտ է, ռեյտինգայինը ավելի ժողովրդավարական է, որովհետև ռեյտինգայինի դեպքում հնարավորություն ենք ունենում ա. կուսակցական ներքին ժողովրդավարությունը ուժեղացնել, բ. տայացներից ունենալ տեխնացուներ, գ. ոչ թե կուսակցական վերնախավն է որոշում Պողոսը, Պետրոսը կամ Մարտիրոսը, որ հաջորդականությամբ են դառնում падգամավոր, այլ 13 օկրուգներում մեր քաղաքացիները, մեր ժողովուրդը ինքն է ընտրում յուրաքանչյուր կուսակցությունից իր տեխնացուներին, բայց սա ապագայի քննարկման հարց է, կարծես հիմա իրական չի ծրագրում։ Ամեն դեպքում եթե ռեյտինգային տեխնացուներ չունենաք, չեք մտածում, որ խորհրդանոթեր չեք ունենա։ Երեխեք ջան, Միվարքյան, ավարտեմ, Սիրան ջան, բաբա, Մարիա ջան, Սիրան ջան, կոնկրետ իմ համար մկատուն եմ հանրապետականի ռեյտինգայինները շատ, կոնկրետ իմ համար եւ իմ կուսակցության համար, եւ իմ կուսակցության առաջնորդի համար, գոնե պետք է սա պրիմիտիվ բանը հասկանային բոլորը, որ ամեն գնով իշխանություն պահելը խնդիր չի, սա մեր համար ամենավերջնական խնդիրն է։ Եվ չեմ ուզում հիմա նենց կենացային տրամադրություններով խոսեմ, հիմա շատերը էֆորիայի մեջ եք, էմոցիոնալ եւ սենտիմենտալ գնահատականների մեջ եք, ժամանակը կանցնի, դուք կարող եք գնահատականներ տալ։ Մի բան պարզ է, որ ճանապարհներ շատ են եղել, մեկը տեսնում է, մեկը չի տեսնում, մեկը գնահատում է մեր քայլը, մեկը չի գնահատում։ Դե համար Փաշյանի ընտրության ժամանակ ասել եմ, ամեն մեկիս եւ ամեն ինչ պատմությունը կդնի իր տեղը։ Գարեն ավարտին օր։ Այսինքն չեք բացառում, որ հնարավոր Փաշինյանի ընտրությունից հետո քաղաքական մեծամասնությունը հավանեցին տաներաբերած ծրագրին։ Նայած ինչպեսի ծրագիր կլինի։ Իսկ ընդհանրապես ինչպես եք պատկերացնում աշխատանքը հանրապետական մեծամասնություն Նիկոլ Փաշինյան վարչապետ։ Փոքր Նիկոլ Մարտիրոս։ Ստացվում է, որ խորհրդանոթ 1/3-ով ընդդիմությունը ավարտված չէ, ինչպես սա կարելի է։ Երեխեք, մեկ վարքյան, ես չեմ կարող այսօր ասել ինչպեսի ընթացք ունենան ապագա քաղաքական զարգացումները։ Մեր երկիրը այս 26-27 տարվա ընթացքում նույն պարլամենտական մշակույթի առումով տարբեր զարգացումներ է տեսել։ Մի գիշերում մեծամասնությունը փոխվել, մի գիշերում փոքրամասնությունը դառել է մեծամասնություն։ Ես չեմ ուզում որևէ կանխատեսումներ անել, որևէ կանխատեսում։ Մի հատ տեսնենք վարչապետի ընտրությունից հետո ինչպեսի իրողություններ կլինեն։ Ըստ այդմ կքննարկենք։ Ես այսօր պատրաստ չեմ որևէ զարգացման մասին խոսելու։ Կոնկրետ մեր մասին, մեր խմբակցության մասին, մեր քաղաքական թիմի մասին։ Մենք պատրաստ ենք հանուն Հայաստանի շահի գերակայությունից աշխատել։ Մենք երբեք որևէ անձի դեմ չենք պայքարել, եւ եթե վաղը կամ մյուս օրը հանրապետական դարձան հանդիպություն, դրանից մեզ ողբերգություն պետք չի սարքել։ Եթե քաղաքական գործիչը մտել է քաղաքականության մեջ, ինձ համար ես բազմաթիվ առիթներով բոլորին տասել եմ, անհասկանալի է, այն որ ասեմ ես պետականամետ, ես իշխանամետ գործիչ եմ, կամ ես ընդդիմադիր Հայաստանի եմ, տես չի լինում։ Ընդդիմադիր կամ իշխանական Հայաստանը չի լինում, ասինքն
դու ժողովուրդ տա իրա քվեարկության որոշում, դու ընդդիմություն ես, թե իշխանություն ես։ Երեք խմբակցության նիստում քննարկել եք այդ հարցը, որ Փաշինյանի երեք խմբակցության, երեք ոչ, երեք խմբակ, եթե Նիկոլ Փաշինյանը չի բերել, ինչը պետք է քննարկի։ Ինքը հայտարարել է ինչն է պատասխանը, բայց ինքը այն Նիկոլ Փաշինյանը դիկտատոր չի, որպեսզի ինքը մենակ որոշի ընտրական օրենսգրիքը ինչպես է լինելու, բոլոր 105 պատգամավորները քննարկեն։ Ընտրական օրենսգրիքը, ինչպես նաև Փաշինյանն ասաց, դա երկար աշխատանքի արդյունք պետք է լինի։ Միջազգային Վենետիկի հանձնաժողովի եւ համապատասխան նման միջազգային կառույցների գնահատական հասարակական լայն զանգվածներ եւ հասարակական կառույցների քաղաքացիական հասարակության քննարկումների արդյունք, լսումների արդյունք, այնուհետեւ արդեն չեմ կար, նայած ինչ եմ գրել։ Բարձր շարունակ վստահեցնում եք, որ չեք տապալի Նիկոլ Փաշինյանի փոքրամասնության կառավարության աշխատանքը, որովհետեւ դեռևս մեծամասնություն է։ Այսինքն այդ վրացնեք մի գիշերում այս պահին, այսպես ասած, կեսգիշերային վիճակ է, հա, կեսը մեծամասնություն է, կեսը փոքրամասնություն է, բայց երբ ցտել իշխանական բան։ Բայժան, մի սրամը Ուրախ եմ ցտալի, նորմալ հարց։ Այսքան հիմա Բեռնար շոուն ոչ էլ կամեցիկ լաբում ենք։ Հարց եմ ցտալի, դուք պատասխանում եք։ Մենք մեծ ամասնություն ենք եւ մենք հայտարարել ենք, որ մենք աջակցելու ենք Փաշինյանին դառնալու վարչապետ։ Պարզվում է։ Ինչպես ֆորմատն աշխատի որպես վարչապետ։ Ծրագիրը կբերի կքննարկեն։ Պատասխանում եք պատգամավորները, որոնք կող քվիարկեն, կքվիարկեն Փաշինյանին, նաեւ աջակցեն մյուս հարցերում։ Եվ երկրորդ հարցը, դուք ինչպես եք պատկերացնում հանրապետականում ստացվելու երկուբևեր դուք պատգամավորներ դուրս կգան, վերջո գաղափարական ընդհանրություն չկա։ Դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող դառնալ գերագույն հրամանատար, բայց կլինեն մարդիկ։ Չեմ ասել, չեմ կարող, ասեմ չեմ տեսնում։ Ես ուշադրի չեմ, իմ բառը ես միջակայքում եմ, ես կգնում եմ։ Բայց փաստորեն հաշվի առնելով այն հանգամանքը, որ իմ հարցերին, իմ հարցերը վերաբերել են գաղափարախոսությանը, մարդը ասել է գաղափարախոսություն չունի, որևէ կոնկրետ գաղափարախոս չէ, ոչ լիբերալ են, ոչ են, ոչ են։ Ես ինչ եմ ասել, ասեմ չկա տես բան, չի լինում կիսատ-պռատ սոցիալիստ, կիսատ-պռատ լիբերալ, կիսատ-պռատ պահպանողական։ Այդպես է Բեռլինից մինչև Վաշինգտոն, Մոսկվայից մինչև Փարիզ։ Հարցից չի պատասխան։